Don't forget Chimoranak. Questions can begin with question words. Հարցերը կարող են սկսվել հարցական բառերով. Use auxiliary verb after them. Դրանցից հետո օգտագործեք օժանդակ բառեր. Որոնք են հարցական բառերը? What, ինչ, who, of, where, որտեղ, which, որը, when, երբ, whose, whom, why, ինչու, how, ինչպես. For example, օրինակ, where is the bookshop? Որտեղ է գրախանութը? Where հարցական բառն է, հաջորդը գալիս է օժանդակ բառ. Where is, որտեղ է գրախանութը? Questions can begin without question words. Հարցերը կարող են սկսվել առանց հարցական բառերի. The answer to these questions is yes or no. Պատասխանը այսպիսի հարցերին այոն է կամ ոչ է. For example, օրինակ, is the bookshop near the school? Գրախանութը դպրոցի մոտ է? Yes, it is. No, it is not. Այո կամ ոչ է.